Սկսեք, մայստրո։ Հեռու-հեռուն բռնկվեց բոցակարմիր հրդեհում հորիզոնը վարդավառ։ Ասես բուրբուր շաղեցին երկնքից վարդ ու քրքրում արոտներում անհամար։ Շողերն ընկան դաշտերին ու փարվեցին կարոտով քնքուշ սրտին մայր հողի, գարնան բույրով արբեցին մարմանդները ջինջ ու զով ժպտաց այգին խաղողի։ Նորից հնչեց սրինգի երգը անուշ, մեղմորոր, կարոտի պես, սիրո պես, հորովել է ձայն տալիս ու ավետում ձորեձոր այցը գարնան գեղատես։ Ո՞վ է նստել ունկնդրում ընկուզենու ծառի տակ աչքերում վիշտ ու երազ։ Ձայն տուր, հանճար տառապյալ, եղերական նահատակ, ձայն տուր, անմահ Կոմիտաս։